Երեկոները կամաց-կամաց ցրտոտ են դառնում եւ հեռուստաէկրանը էլ ավելի է քաղցրանում։ Եթե հետաքրքիր ժամանց եք փնտրում եւ կանգ եք առել հենց մեր ալիքի վրա, ուրեմն ձեր ընտրությունը ճիշտ է։ Ողջույն։ Արցախի Անդրանի եթերում աշխատանքից հետոն է։ Բարև ձեզ։ Ինչպես է ձեր տրամադրությունը եւ ինչ զգացմով եք այսօր ավարտել ձեր աշխատանքը։ Տրամադրությունը սլավ է, մոտիվացված, էներգիայով լեցուն դեր, որովհետեւ մի դժվար աշխատանք էլ ընտանիքում է սպասվում երեխաների հետ։ Շատ լավ, որ առանց նախաբանի էլ հենց սկսում ենք խոսել ձեր աշխատանքի մասին, սակայն մեր զրույց շարունակելու այդ ընտրությունը սովորաբար թողնում ենք մեր զրուցակցի վրա, որտեղ կնախընտրեք շարունակել մեր զրույցը։ Երևի մի այնպիսի տեղ, որտեղ բնություն լինի, որովհետև մարդը միշտ բնության գրկում է, իրեն ավելի անկեղծ, մոտ զգում, ավելի անկաշկանդ։ Անկաշկանդ, այո։ Բայց մինչ այդ հարցնեմ, դուք նշում եք, որ աշխատանքից հետո ընտանիքի հոգսերն են ձեզ սպասում։ Անպայման։ Եվ ինչից եք սկսում։ Դուրս եք գալիս աշխատանքից։ Դուրս եմ գալիս աշխատանքից տրամադրված ավելի մարտական, որովհետև ընտանիքում ավելի դժվար գործ է սպասվում, քան այստեղ։ Այստեղ բնականաբար հոգևոր հարստություն է զգում, հոգեկան քաղց տեսակեցնում, մտավոր աշխատանքի հետ շփվելով գրքերի, ուսանողության, միջոցառումների, իսկ ընտանիքում արդեն կենցաղն է կլանում քեզ, որ ավելի դժվար է։ Երեխաներս այս պահին գտնում են պարապմունքում, գնում ենք երեխաների հետևից, երեխաներին էլ վերցնենք, մի քիչ զբոսնենք, հետո հաճելի ժամանակ անցկացնենք դրսումի որևէ տեղ։ Այ հետաքրքիր է, ինչպեսն է Զարինե Սարաջյան հենց ընտանիքի մոր դերում, արդյոք խստապանջ մայր եք։ Ընտանիքի մոր դերում անշուշտ շատ խստապահանջ եմ։ Եթե աշխատանքային հարաբերություններում շատ մեղմ եմ, ներողամիտ եմ, հանդուրժող եմ, ապա երեխաներիս հանդեպ այդպեսին չեմ, ընդհակառակը շատ խստապահանջ եմ, երբեմն հնարավոր է հարևանները գոռոցներս լսեն, բայց այդ ամենը կառուցողական նպատակով է, որպեսզի երեխաները կարողանան արդյունքի հասնել, անընդհատ ձգտեն դեպի լավը հասնելու բարձունքների։ Եվ այդ մեթոդը իմ կարծիքով արդյունավետ պտուղներ է տալիս։ Եվ այս տեսանք, որ Նանեին ու Նարեկին դուք տարբեր պարապմունքների, այսպես խմբակներից վերցրեք։ Ես դարձյալ էլի իմ ես եմ ստիպել նրանց, եթե թողնեի նրանց կմահաճյուքի, նրանց ընտրությանը, երևի իրենք ամբողջ օրը կանցկացնես սոցցանցերում կամ համակարգչային խաղերով զբաղվելիս, բայց ստիպում եմ, պարտադրում եմ, որպեսզի հաճախեն տարբեր խմբակների։ Աղջիկս Նանեն հաճախում է Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, հաճախում է Վիկիպեդիա, անգլերենի խորացված պարապմունքների է հաճախում, տղաս Նարեկը հաճախում է թեքվանդո սպորտ, եւ կարճատև ժամանակահատվածում կարողացել է շոշափելի հաղթանակներ արձանագրել եւ Երևանում եւ այստեղ։ Շատ է սիրում դհոլը, դհոլ նվակել, հենց ինքն է ընտրել։ Գտնում եմ, որ երեխաների հետ ծնողները պետք է ընկերական հարաբերություններ պահպանեն, եւ ես երեխաներս հետ այդպես եմ, ընկերություն ենք անում ենք միասին ծիծաղում ենք նույն երևույթների վրա, միասին ժամանակ ենք անցկացնում, երբ ազատ ժամանակ ենք ունենում, աշխատում ենք այդ ժամանակը արդյունավետ անցկացնել բնության գրկում, կամ գնում ենք, այո, երևի հենց նման զբոսանքներն էլ ավելի է մտերմացնում երեխաների հետ։ Այո, այնպիսի իրավիճակներ ենք ստեղծում, որ միասին հաղթահարենք դժվարություններ, եւ ամեն մի դժվարություն հաղթահարելով դու ավելի ուժեղ ես դառնում դրանից։ Մենք այն ենք, ինչ մեր մանկությունն է, իսկ իմ ու քո սերնդի մանկությունը վախ է, ուտագնապ, եւ այսօր էլ այդպես կա։ Ինչ կհիշեք, ինչ կմտաբերեք ձեր մանկությունից, ինչն է կարոտում ձեր մանկության մեջ։ Ես պիտի հիմա ջանքեր գործադրեմ, որ չլացեմ, որովհետև մեր մանկությունը իսկապես տխուր էր։ Իսկ հիշում եք այն խաղալիքը, որով ավելի շատ էիք խաղում մանկության տարիներին։ Հիշում եմ մի անգամ շատ էի ուզում կարի մեքենա ունենալ, փոքրիկ, եւ լացեցի, ու մայրս ասաց, քնիր արթնացիր, կողքիդ է լինելու։ Քնեցի ու երբ աչքերս բացեցի, տեսա այդ փոքրիկ կարի մեքենա։
Զարինե Սարաջանը գրականության մարդ է։ Ունեք ձեր հորինած աշխարհը եւ ինչպեսին է այն։ Այո, ես ունեմ իմ ներաշխարհը, այնտեղ այդ աշխարհում միշտ պայծառ արև է շողում, այդ աշխարհում գեղեցիկ ծաղիկներ են աճած եւ այնտեղ բարի մարդիկ են թակավորում։ Ես այդ աշխարհը պահում եմ միայն լավ մարդկանց համար։ Կան վատ մարդիկ, որոնք փորձում են կողքրտել իմ այդ աշխարհի փխրուն ծաղիկները եւ մյուս գեղեցկությունները, այդ աշխարհի դռները չեն բացում այդ մարդկանց առջև։ Իսկ ընդունակ է հարմարվելու այն միջավայրի խրթինությանը, որ գուցե շրջապատում է ձեզ եւ արդյոք հանդուրժում եք ամեն մի գործություն։ Մեր կյանքում, մեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ի վերուստ օժտված են իրենց շրջապատում գույներ ավելացնելու։ Այդ գույները, այդ վառ գույները ազնվությունն է, ճշմարտախոսությունն է եւ մյուս առաքինի գծերը, համեստությունը, անընդհատ բարին արարելու ձգտումը, մարդ լինելու կարողությունը, որքան էլ որ հայտնվի գորշ միջավայրում, ապա նա կարողանում է փոխել նաև իր շրջապատը, իր բարությամբ վարակելով նաև մյուսներին։ Պետք է հարմարվել, իհարկե, հարմարվող մարդ եմ ես էությամբ, բայց ինչպես ասում են, ենթարկվելով իշխել, այդ թաքնված բանաձևը կիրառում եմ, հարմարվելով փորձում եմ փոխել դեպի լավը։ Իսկ համարձակ մարդ եք ձեզ համարում եւ կարողանում եք ձեր առաջ դրված նպատակին հասնել։ Մինչև հիմա ինչ նպատակ դրել եմ, կարողացել եմ հասնել։ Համարձակ մարդ, այո, մարդ պետք է գնա խիզախման, մեր ամեն մի օրը խիզախում է։ Այո, եւ յուրաքանչյուրս բնական ձգտումն է կայանալու, ինքնահաստատվելու, մեկի մոտ դա ստացվում է, մեկի մոտ չի ստացվում։ Կա նպատակ, որին առայժմ ձեզ հեռու եք զգում։ Նորից պիտի խոսեմ իմ ցավոտ խնդրից, մինչև հիմա ինչ նպատակ դրել եմ, չնայած հայրս, մայրս շուտ են հեռացել կյանքից, ես ինքնուրույն կարողացել եմ հասնել այդ նպատակներին, բայց մի նպատակ ունեմ, որը դեռ հեռու է, որքան մոտենում եմ այդ նպատակին, այնքան ինքը ինձնից փախչում է։ Դա մեր ընտանիքի համար սեփական բնակարան ունենալու երազանքն է։ Մեր հայրիկը զինվորական է եւ շատ քիչ է լինում ընտանիքում, երեխաները ավելի շատ կապված են ինձ հետ, որովհետեւ նրանց հետ ավելի շատ եմ ես եմ ժամանակ անցկացնում։ Հայրիկը արդեն 24 տարի է իր կյանքը նվիրել է զինվորական ծառայությանը։ Եվ Զարինե, կա մի մասնագիտություն, որի մասին առայժմ երազում եք։ Այս ոլորտը, որտեղ հիմա ես գործնեություն եմ ծավալում, հենց մանկության երազանքներից մեկն է եղել։ Երազում եմ ավելի կատարելագործել, ավելի դասավանդելու լրագրության ոլորտ եւ գրականություն, որը ապրեցնող նշանակություն ունի ինձ համար։ Իսկ փորձել եք ստեղծագործել։ Ստեղծագործել մանկուց ստեղծագործում եմ, այո, եւ բանաստեղծություններ եմ գրում, եւ պատմվածքներ եի գրում, բայց ցավոք դեռ բանաստեղծությունների գիրք չունեմ հրատարակած, հոդվածներ ունեմ հրատարակած, գրականագիտական աշխատություն ունեմ հրատարակած։ Եվ ինչի մասին են պատմում ձեր բանաստեղծությունները։ Մարդու ներ աշխարհի։ Կենսագրական տարեր կան անշուշտ։ Սեր, նվիրում, հիասթափություն, մարդկային հույզեր։ Ունենում եք միայնության կարիք եւ այդ պահերի հնարավորություն ունենում եք։ Միայնությունը անհրաժեշտություն է մարդու համար։ Մարդ հաճախ ինքն իր հետ պետք է մենակ մնա, ներքին երկխոսության մեջ մտնի իր խղճի հետ։ Եվ այդպիսի պահեր ես շատ եմ ունենում, հատկապես երբ պարկում եմ քնելուց առաջ, անպայման ես ինքս ինձ հետ խոսում եմ, հեղինակություն ունեցող մարդկանց հետ եմ մտքում խոսում, տեսնեմ իմ այս քայլը նա ինչպես կգնահատեր, եւ ինքս ինձ համար դատավոր եմ ես։ Հավատանք հեքիաթների բարի ավարտին, որովհետև կյանքն էլ մի հեքիաթ է, եւ ես ակնկալում եմ, որ յուրաքանչյուր հեքիաթ բարի ավարտ է ունենալու, եւ մեր կյանքի ուղին էլ բարի պետք է լինի։ Շատ եմ սիրում բնությունը եւ այդ սերը փոխանցվել է նաեւ երեխաներիս։ Ազատ ժամերին հաճախ ենք լինում բնության գրկում, բացահայտում ենք Արցախի տեսարժան վայրերը ինքներս մեզ համար, երեխաների համար, իսկ եթե եղանակային պայմանները թույլ չեն տալիս, գնում ենք
սրճարան կամ մի տեղ նստում ենք, մեր ժամանակը հաճելի անցնկացնում, հետո վերջում գնում ենք տուն, դասերն ենք սովորում։ Զարինե, օրինակ ինձ գրավում է ամեն մի անսովոր բան։ Իսկ դուք տեսակո ինչպիսին եք, արդյոք խնդրությունների սիրահար եք և ժամանակ ունենում եք խնդրություններ անելու։ Ինձ թվում է, ես տեսակով այդպիսին եմ հենց, ինչը շատ հարազատներից կողմից ընկալվում է որպես տարօրինակություն, ասեմ թե ինչ, բայց ես միշտ մի արդարացում ունեմ, ասում եմ ավելի լավ է տարօրինակ լինել, քան մի օրինակ, որովհետև այդ խնդրություններն են հենց հետաքրքիր դարձնում մեր կյանքը, մեր անհատականություն բնորոշում, որը տարբերվում է մյուսներից, մի օրինակությունից, ձանձրալից։ Շնորհակալություն Զարինե, որ առաջարկեցիր այս տաք հոգանկյունում շարունակել մեր զրույցը, իսկապես երեկոներն արդեն ցուրտ են լինում և երբ օրվա վերջին հավաքվում եք ընտանիքով, ինչով եք սիրում զբաղվել։ Երեկոները սովորաբար, երբ ընտանիքի բոլոր անդամներով հավաքվում ենք տանը, հիմնականում երեխաների դասերն ենք սովորեցնում, օրն ենք ամփոփում, ինչպես անցավորը Նարեկի դպրոցում, Նանեի դասարանում, ինչ միջադեպեր եղան, լավ ու դրական, այսպես հաշվետվության ման փոքրիկ, թեթև։ Կկարողանայիք արդյոք ապրել օտար քաղաքում։ Ոչ, ես այն միակ բանն է, որ ես չեմ պատկերացնում, ես ինձ Արցախից հեռու չեմ պատկերացնում, ես Արցախի մի մասնիկն եմ, ես չգիտեմ ինչ պետք է լինի, որ ես չեմ հեռանա երբեք Արցախից, ինչքան էլ դժվար պայմաններ լինեն, կփորձեմ բոլոր դժվարությունները հաղթահարել, աշխատում եմ, երբ ազատ ժամանակ եմ ունենում, արձակուրդներ բան, անպայման այցելել գյուղ, այցելել ծնողներիս գերեզման, դա ինձ համար ուխտագնացության նման մի բան է և ուժ եմ ստանում հաղորդակցվելով ծննդավայր հայրենիքիս հողի հետ, իմ գյուղի հողի հետ։ Մենք սպասում ենք, որ շուտով ձեր ամուսինը պետք է միանա նաև մեզ, մինչ նրա գալ ուզման ձեզ հետ խոսել այսպիսի մի բանի մասին, եսասիրություն, իմ կարծիքով սա և լավ է ունենալ և վատ է։ Քո արժանապատվության գիտակցումն է, չթողնես քո իրավունքները այլոք ոտնահարեն։ Իսկ կարծում եք, որ այս կյանքում ամեն բանի համար պետք է վճարել։ Կյանքը բումերանգ է և մարդ ինչ քայլ անում է, վաղ թե ուշ վերադառնում է իրեն այդ քայլը, բումերանգի էֆեկտ ունի կյանքը և պետք է յուրաքանչյուրս դրական գործ արարենք, դրական քայլ անենք, այլապես բացասականը, որ վերադարձավ, վերջի լավ չի լինելու։ Եվ Զարինե, քեզ շատ հաճախ ակտիվ տեսնում ենք հենց սոցցանցերում, արդյոք իրական շփումներ ձեր չեն դավարարում։ Պատկերացրեք, որ իրականությունում էլ եմ այդպես հավասարաչափ ակտիվ, դա կվկային իմ ընկերները, ինձ հետ մտերմիկ հարաբերություններ ունեցող մարդիկ, եկեք չժխտենք, որ սոցցանցերում ևս իրականություն կա և շատ հաճախ սոցցանցերում ավելի շատ իրականություն կա, քան իրական կյանքում։ Լավ Զարինե, այսօր շատ բաներից եմ հարցնելու, սիրում եք նայել հայելու մեջ և ամեն անգամ ինչ եք տեսնում։ Հայելու մեջ սիրում եմ նայել, ամեն անգամ տեսնում եմ դժվարություններից ծերացող մարդու։ Ցավոք այդպես է, ճշմարտությունը դա է։ Ցանկացած կին սիրում է հագուստի խանութներ, այդ հարցում ինչպիսին եք դուք։ Ես նույնպես շատ եմ սիրում խանութներ, սիրում եմ հագուստ գնել, բայց նաև պահպանողական եմ, օրինակ իմ վերարկուն 4-րդ տարին է, որ հագնում եմ, ես այսօր բացահայտեցի, որ դեռ ուզում եմ էլի հագնել այդ նույն վերարկուն, որովհետև կապված եմ այդ վերարկուի հետ։ Իսկ հետաքրքիրը, երեկույթների սիրում եք մասնակցել։ Այո, ամեն ինչի էլ սիրում եմ մասնակցել, եւ ժամանցային երեկույթների, եւ մշակութային, և գիտական, և իմ առօրյան հագեցած է նման միջոցառումներով։ Սա այն հազվադեպ երևույթներից է, երբ ամուսինս ժամանակին է եկել մեզ միացել և առիթ ունենք միասի զրուցելու, քննարկելու։ Կարծում եմ ընտանիքը ըմբռնումով է հասկանում զինվորականի պարտականությունը և հանդուրժում եք ես իրեն եմ ըմբռնումով հասկանում, ինքն էլ ինձ է ըմբռնումով հասկանում, որովհետև ես ևս աշխատանքի բերումով
Շատ եմ բացակայում տնից, շփումների շրջանակը բավականին լայն է, ունեմ տարբեր բնավորության, տարբեր կրթական ցենզ ունեցող ընկերուհիներ, պետք է պարզապես կարողանալ մարդու մեջ տեսնել այդ լավը, դրական, այդ գեղեցիկ աշխարը։ Ամեն ինչ ձեր կյանքում իր տեղում է։ Ամեն ինչ չէ, որ մեզնից է կախված, կան երևույթներ, կան իրեր, որոնց դասավորությունը կախված է միայն Աստծուց, բայց փառք եմ տալիս Աստծուն իմ ունեցածի համար։ Քո ստեղծած ընտանիքում այս փոքրիկ մոլորակում ամեն ինչ ներդաշնակ է, եւ որքանով է կարեւոր հենց ընտանիքի մորդերը այդ ներդաշնակության ստեղծման գործում։ Մորդերը հսկայական է, ավելի շատ մոր ուսերին է հենց ծանրաբերված այդ ներդաշնակություն ստեղծելը, իսկ եթե խոսքը հայ ընտանիքի մասին է, բնականաբար կրկնակի է։ Եվ Զարինե, վերջում սիրում եմ իմ զրուցակիցների հարցնել, ինչ կարծիք ունեք ազնվության մասին, ինչ ազնվություն ձեզ համար։ Յուրաքանչյուր մարդ ազնվության իր պատկերացումն ու չափանիշն ունի, ասում են, չկան սխալ կարծիքներ ու տեսակետներ, յուրաքանչյուր մարդ իր ճշմարտությունն ունի, յուրաքանչյուր մարդ իր ազնվությունն ունի, եւ թե ինչքանով է տվյալ մարդը ազնիվ իր արարքներում, իր գործողություններում, դա կախված է արդեն նրանից, թե տվյալ մարդը ինչ արժեքային համակարգ ունի։ Տարբեր չափանիշներ կան, ազնվությունը իմ պատկերացմամբ այն է, որ ամեն դրական քայլ անել, դրական կառուցողական, որ նպաստես քո շրջապատի ներդաշնակ լինելուն, եթե չես կարողանում օգնել, գոնե չվնասել, էլի այս սկզբունքով, եթե բոլորս ապրենք, նվազագույնի կհասցվեն բոլոր կոնֆլիկտները, միջազգային հարաբերությունների մակարդակը կհասցնենք իդեալականի։ Շնորհակալ Զարինե, որ հնարավորություն տվեցիք ձեզ բացահայտել այս կամային չափով, որքանով ինձ հաջողվեց կդատի հեռուստադիտողը, ամեն դեպքում ջերմ զրույցի համար շնորհակալ ենք։ Ձեզ եւս շնորհակալություն, որ առանց հրավերի մշտապես գտնվում եք մեր ընտանիքներում, այսինքն Արցախի հանրային հեռուստատեսությունը։ Շնորհակալություն ձեզ, միշտ եղեք։